Հենց հիմա պատիվ ունեմու Հայաստան խմբակցության պատգամավորները, պատգամավորական մուտքով, Դեմիրճանով մտնում են ազգային ժողովի շեն։ Մի հատ խնդրենք, մի հատ խնդրենք, որ ես պատմությունը վատ ավարտ չունենա ու մենք մեր նպատակին չհասնենք, վարոտաների շենքին հանգարս չմոտենաք, ես մեր շենքն է, սրան չմոտենաք։ Հիմա ընդդիմադիր պատգամավորները մտնում են ազգային ժողովի շենք ու սպասում են ԿՊ-ի պատգամավորներին։ Մի անգամ էլ եմ խնդրում, ժողովուրդ ջան, շատ կարևոր պահա, ոչ մեկ վարոտաներին չկպնի, ու մեր նպատակնա, որ դրանք մոտակա ժամանակ գան ու իրանց գործը անեն, մենք իրանց սպասում ենք, ես կան ժողովուրդ իրանց սպասում է։ Այսքան ժամանակվա մեջ, այս նախադասությունը, այսքան մոտիկ չի եղել, առանց Նիկոլ Հայաստան։